Ողջույն հարգելի հետևորդներ, շարունակում եք ներկայացնել հնչյունային և վանկային կառույցը զարգացնող խաղ վարժություններ։ Աննա ջան, ես այսօր քեզ ցույց կտամ նկարներ, հա, դու կնայես նկարին և գնդակը կտեղափոխես մեկ ձեռքից մյուսը, այնքան, ինչքան բառերով տվյալ նկարում, տվյալ բառում վանկ կա։ Համաձայն ես? Դե գնացինք, վերցրու, որ գնդակն ես վերցնելու, երևի դա, դես թող սա էլ ինձ մոտ մնա, մի գուցե ես էլ քեզ միանամ, շատ բարի, ապա, ժամացույց, բրավո, ձնեմարդ, մի քիչ բարձր կասես, որ բոլորը լը, ապրես, շատ լավ, ինչ է սա, աթոր, բայշ, փխավ, աթոր, սա ինչ է, թմբուկ, թմբուկ, այդ որ լավ երևա, ապրես, ինչ է սա, այդ, ընդամենը մեկ շարժում, չէ, ձմերուկ, ձմերուկ, շատ ապրես, սունկ, սունկ, այո, և տիկնիկ, իսկ հիմա ուշադրություն, փոքր ինչ ավելի բարդ առաջադրանք, արևածաղիկ, դուսին, արևածաղիկ, բրավո, բրավո, իսկ սա ինչ է, եգիպտացորեն, հա, շատ ժամանակ մենք, եգիպտացորեն, մի հատ էլ, եգիպտացորեն, արի իրարը տանենք, հախա, դե իմ գնդակը քեզ կտամ, լավ, ես եսպես կանեմ, եգիպտացորեն, շատ լավ, հիմա մյուս առաջադրանքն եմ ուզում քեզ առաջարկել, ես հիմա քեզ կասեմ հնչուններ, հա, հնչուններ, եթե դու լսես ա, ապա գնդակը թրցնում ես, համաձայն ես, դե ուշադ իր եղիր, մ, Ն, Ա, Ի, Ա, Ա, բրավո, Ու, Ա, շատ ապրես, հիմա նույնը փորձենք անել բարերում, հա, Աննա ջան, դեքո գնդակը գնդիկ բոքոնիկի նման վերադարձավ քեզ մոտ, հիմա հաջորդ առաջադրանքը կլինի հետևյալը, ես կասեմ բարեր, հա, եթե բարում դու լսում ես մ, ապա գցում ես գնդակը, եթե մ չկա, ոչինչ չես անում, եղավ, մեքենա, մեքենա, կարող ես չկրկնել, ուղակի գցես գնդակը կամ չգցես, սեղան, կաղամբ, կաղամբ, կարմիր, սալոր, աթոր, աթոր, ույր, ահա, ամբ, ամբ, դուր, աղվես, բայց ընդեղ կարմը, աղվես, մաղվես էր, չէ, աղվես, չկար, մեղու, մեղու, աղվես, մեղր, համ, համ, ատամ, վարունք, կրկես, կամակոր, եթե դուք նկատեցիք, ես փորձում էի շեշտել մն, մը հնչունը, որպեսի երեխան ավելի լավ այն կարողանա ընկալել, լսել և ընկալել, Աննա ջան, դու որ գնաս դպրոս, քեզ անպայման կսովորեցնեն և կհարցնեն, թե որն է տվյալ բառի առաջին հնչունը, այսինքն ինչն ես դու լսում, ամենա առաջինը, արի փորձենք, հա, կատու, ապրես, դու նկատեցիր, որ ես քեզ փորձում եմ օգնել նաև, ասում եմ այնպես, որ դու ավելի լավ լսես, բադիկ, բ,
Մապրես։ Ելակ։ Ե։ Ե։ Լուսին։ Լ։ Շատ ապրես։ Պաղպաղակ։ Ա։ Իսկ հիմա կփորձեմ չոքնել։ Տանց։ Ա։ Ճիշտ է։ Հոլ։ Հոլ։ Հ։ Եվ նավակ։ Նա ապրես, շատ ապրես։ Իդեպ, հարգելի հետևորդներ, երկու բառ ասեմ այս նկարի հետ կապված։ Երեխան հետագայում դպրոցում իհարկե կսովորի, որ ելակ բառում առաջին տառը ն է, բայց այնուամենայնիվ առաջին հնչյունը ն է, ինչպես նաև ոզնիում առաջին տառը կլինի ոն, բայց ոզնի բառը, որ երեխան հեգում է, ինքը պետք է անպայման ասի վ օ զ ն Ե, ընդվորում, եթե նկատեցիք, շատ կտրուկ առանց ինչ որ մակաձայնների, չենք ասում ո զ ն ի, հա, ո զ ն ի։ Իդեպ, մի հատ քեզ հարց տամ։ Ա թ օ ռ։ Ինչ ասեցի։ Աթար։ Ջ ու ր։ Ինչ ասեցի։ Ջուր։ Ահա, ապրես։ Ս է ղ ա ն։ Սեր։ Ս է ղ ա ն։ Սեղան։ Ա ն ն ա։ Աննա։ Աննա։ Լավ, Աննա ջան։ Իսկ հիմա արի փորձենք նույն այս բառերում, հա, որոշել վերջինը որն ենք ասում։ Ամենավերջինը ինչ ենք ասում, հա։ Պաղպաղակ։ Ապրես։ Բադիկ։ Կ։ Կատու։ Տանձ։ Տանձ վերջինը։ Ձ։ Ապրես։ Ելակ։ Ահա։ Հոլ։ Լ։ Ահա։ Լուսին։ Ն։ Նավակ։ Դու բոլորը շատ ճիշտ ասացիր։ Այսպիսով այսօր այսքանը կհանդիպենք։